առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը։ Բարև ձեզ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հեռագիր է հղել Իրանի գերագույն առաջնորդ Սեյեդ-Ալի Խամենեին ուղղաթիռի վթարի հետևանքով Իրանի նախագահի եւ նրան ուղեկցող անձնակազմի զոհվելու կապակցությամբ։ Հեռագրում մասնավորապես ասված է Հայաստանի Հանրապետությունը եւ ժողովուրդը Իրանի Իսլամական Հանրապետության համար դժվարին այս ժամանակահատվածում ունեցուկ են մեր լավ բարեկամ եւ հարևան պետությանն ու ժողովրդին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ ցավակցական ուղերձ է հղել Իրանում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ, Իրանից ստանալով սարսափելի լուրեր, այդ թվում իմ սիրելի գործընկերոջ եւ ընկերոջ Ամիր Աբդոլահյանի ողբերգական մահվան մասին իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Իրանի կառավարությանը, արտաքին գործերի նախարարության գործընկերներին եւ Իրանի բարեկամ ժողովրդին, կիսելով վիշտը, մաղթում եմ ուժ այս մռայլ ժամանակներում, գրել է Միրզոյանը։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի ուղաթիռի որոնումներից 14 ժամ անց իրանական մեհր գործակալությունը հաստատել է, որ ուղաթիռում գտնվող բոլոր անձիկ զոհվել են։ Ավելի վաղ Reuters-ը վկայակոչելով իր աղբյուրները նշում էր, թե վթարի ենթարկված ուղաթիռում գտնվող բոլոր անձինք համարվում են զոհված։ Ուղաթիռում բացի նախագահից եղել են նաև Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը, Այաթոլլա Ալ-Հաշեմը, Թավրիզի իմամ Ջուման, արևելյան ատրպատականի նահանգապետ Սալիքս Ռահմատին և անվտանգության աշխատակիցները։ 3 ժամը 17-ի սահմաններում իրանական լրատվամիջոցները հայտնել են, որ Իրանի նախագահին տեղափոխող ուղաթիռը մառախուղի պատճառով կոշտ վայրէջք է կատարել երկրի Վարզեգան շրջանում, որոնողական խմբերը մեկնել են վթարի հավանական տարածք, լրատվամիջոցներն էլ կար ժամանակ անց հեռացրել են կոշտ վայրէջքի մասին տեղեկությունները։ Այսօր առավոտյան Իրանի կարմիր մահիկի ընկերության ղեկավարը հայտնել է, թե Իրանում նախագահական ուղաթիռի բոլոր ուղևորները զոհվել են։ Իրանի նախագահի լիազորությունները համաձայն Իրանի սահմանադրության 2 ամսով փոխանցվում է առաջին տեղակալ Մոհամմադ Մոխբերին, հետո երկրում կանցկացվեն նոր ընտրություններ, 69-ամյա Մոխբերը 12 փոխնախագահներից ամենաավակն է։ Ռուսական 10 գործակալությունը անանուն աղբյուրներին վկայակոչելով հայտնել էր, թե Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին Իրաքի ծրագրում էր այցելել Հայաստան, սակայն այցը վերջին պահին հետաձգվել է, նշվում է, թե Ռայսին կմասնակցի Հայաստանի տարածքում տրանսպորտային միջանցքների բացմանը։ Իրանի նախագահը Թեհրան էր վերադառնում Ադրբեջան կատարած այցից հետո, 3 առավոտյան Ռայսին այցելել էր արևելյան Ադրբեջանն, հանք սահմանին հանդիպել էր Ադրբեջանի նախագահին եւ մասնակցել Խուդաֆերինի ամբարտակի շահագործման հանձնման եւ Գս Քալասի հիդրոէլեկտրակայանի բացման արարողությանը։ Ըստ Ալիևի, իրան-ադրբեջանական բարեկամությունն ու եղբայրությունը կարևոր գործոն են ապագայում տարածաշրջանում կայունության եւ անվտանգության միջոցառումների ամրապնդման համար։ Իրանցի հայտնի լրագրող Աբաս Ջուման, մեկնաբանելով Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաներին տեղափոխող ուղաթիռի կործանումը, նշել է, թե Թեհրանում շատերը չեն բացառում, որ տեղի ունեցածը Իսրայելի ձեռքի գործն է, որը գործում է Բաքվի միջոցով։ Իսրայելը հերքել է իր որևէ մասնակցություն ուղաթիռի կործանմանը։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ իրանագետ Տիգրան Դավուդյանի հետ։ Պարոն Դավուդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Դավուդյան, նախ տեղի ունեցածը ձեր կարծիքով որքանով է այսպես բնական աղետի հետևանք եւ որքանով կարող ենք այսպես պայմանավորվածությունների արդյունք համարել, համեցեք։ Նախ ողջունում եմ ձեր հերոստատիտողներին եւ ցավակցություն եմ հայտնում Իրանի ժողովրդին այս ցավալի կորուստների կապակցությամբ։ Գիտեք, որովհետև արդեն տարիներ է, որ Իսրայելը Ադրբեջանի տարածքում ունի լրտեսական հենակետեր, դրա համար փորձագետները չեն բացառում նաև խափանարարական աշխատանքը, քանի որ մենք գիտենք, որ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Իսրայելի հարաբերությունները շատ լարված են եւ նախընթաց ունի, որ Իսրայելը կատարել է տերորիստական ակտեր Իրանի բարձրաստիճան պաշտոնյաների դեմ եւ ավանդաբար Իսրայելը հանձ չի առնում իր կատարած այդ գործողությունները, բացառությամբ Դամասկոսի դեպքին ընդհանրապես Իսրայելը հանձ չի առնում։ Մենք գիտենք, որ Իսրայելը իրանցի նշանավոր ֆիզիկոսների, գիտնականների նաև դեմ մահափորձ կատարեց եւ երբեք հանձ չեն առել։ Նաև խոսվում է այդ տարածքի ատրպատականի, ուրեմն բարդ կլիմայի
լեռնային շրջան, ցուրտ, մառախուղ, անձրևային եղանակ, նաև ասում են այդ պատճառով կարող է ուղղաթիռը բախվել է սարերին։ Իմիջայլոց ասեմ, որ նախագահ Ռայիսին առավոտյան, երբ որ մասնակցել է Ադրբեջանի հետ այդ միասնական ջրամբարի բացման, հետո իր ուղղաթիռը ուղղություն է վերցրել դեպի Թավրիզ քաղաք։ Դեռ ինքը չէր վերադառնում մայրաքաղաք, ինքը գնում էր Թավրիզ, որտեղ այնտեղ ևս ունեին միջոցառում և մեկ նավթային մեծ համալիրի բացում պետք է կատարեր, հետո երևի երեկոյան վերադառնար Թեհրան։ Պարոն Դավոյան, ի վերջո ինչ է փոխվում տարածաշրջանում տեղի ունեցածից հետո, հաշվի առնելով, որ Իրանը մեկ անգամ չէ, որ հայտարարել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, կարմիրգից է իր համար անընդունելի է որևէ փոփոխություն եւ այլն, եւ հիմա այս փոփոխությունները որքանով կպահպանեն նույն բալանսը տարածաշրջանում, թե այդ փոփոխությունները տարածաշրջանում անխուսափելի կլինեն ձեր կարծիքով։ Հիմա տեսեք, Իրանի Իսլամական Հանրապետության դրվածքը այնտեղ պետության գլխին կանգնած է երկրի առաջնորդը, ինչպես դուք արդեն ցավակցական հերագրի վերաբերյալ էլ ակնարկեցիք, երկրի ղեկավարը պարոն Խամենեին է։ Նախագահն այնտեղ ավելի քիչ լիազորություններ ունի։ Եթե մենք համեմատենք որևէ նախագահական երկրին, Իրանի նախագահն վարչապետի իրավասություններ ունի, քանի որ զինված ուժերի գլխավոր հրամանատարը երկրի առաջնորդն է, դատական ատյանի ղեկավարը երկրի առաջնորդն է, այնպես որ նախագահի ձեռքում լծակներ ավելի քիչ կային։ Բոլոր փորձագետները այն կարծիքին են, որ այս աղետալի դեպքից հետո էլ Իրանի արտաքին և ներքին քաղաքականությունը էական փոփոխություն չի կրելու։ Մինչև 50 օր հետո նոր նախագահական ընտրություններ են լինելու և նոր արտաքին գործերի նախարար են նշանակելու, ես չեմ պատկերացնում, որ մեծ փոփոխություն լինի։ Իրանը նույն իր ուղղությունը կշարունակի և Հայաստանի վերաբերյալ էլ իրենց դիրքորոշումը կմնա նույնը։ Հաշվի առնելով նաև, որ ամենատարեց փոխնախագահն է փաստորեն հիմա 50 օրյա ժամկետում փոխարինելու, և ըստ էության նույն գծի փոփոխությունն էլ կլինի այս 50 օրերին, մինչև կհայտարարվեն նոր ընտրություններ, պարոն Դավոյան, և այդ ընտրություններին որ քաղաքական ուժ ընդհանրապես ով հաղթելու ավելի մեծ հավանականություն կստանա։ Ես կարծում եմ, պարոն Մոխբերի այս երկամսյա շրջանում եւս նույն իրավիճակը կշարունակվի, մինչեւ այդ երեկոյանոց կազմը, որը համազգային համանդրությամբ պետք է նախապատրաստի նախագահական ընտրությունները, երեկոյանոց կազմը մեկ հենց նախագահի պաշտոնակատարն է, մեկը դատական ատյանի նախագահն է, մեկը խորհրդարանի նախագահն է, այդ երեքը պետք է նախապատրաստեն ընտրությունները։ Հիմնականում խոսվում է, որ կամ որոշ շրջանավարտ նախագահներ նորից իրենց թեկնածությունը կառաջադրեն, ու նաև գործող խորհրդարանի նախագահ, որը ժամկետը արդեն այս քանի օրը լրանում է, պարոն Ղալիբաֆը ևս նորից թեկնածու կդառնա։ Պետք է նկատի ունենանք, որ պարոն Ղալիբաֆը երկու անգամ թեկնածու եղել է, բայց ընտրություններին պարտվել է, նախատեսվում է, որ հիմա նորից թեկնածու կլինի։ Հիմնականում նախատեսչությունն է, թե որ երկրի առաջնորդի հովանավորած անձը կընտրվի որպես նախագահ։ Այսինքն ում առաջնորդի հոգևոր առաջնորդը ստեյությանում կտա իր նախապատվությունը, նա էլ կդառնա։ Այո, բայց այդ չի կարող ինքը նախապատվություն տա, բայց պարզ է, այո, որովհետև նկատի ունեցեք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի 45 տարվա պատմություն, և պարոն Խամենեին երկրի երկրորդ առաջնորդն է, 35 տարի է, որ ինքը երկրի առաջնորդն է, և առաջացած տարիքում է գտնվում,
ու իր փոխարինողի խնդիրն էլ կա, այնպես որ այս ընտրությունը ունի այդ զգայունությունը։ Պարոն Ռեիսի ընտրության ժամանակ էլ, որ ասում են պարոն Խամենեին շատ էր պաշտպանում պարոն Ռեիսին, հենց այդ պատճառով էր, որ բոլորը խոսում էին, որ պարոն Խամենեին գաչորդի այս գործող նախագահ։ Մենք պետք է նաև նկատի ունենանք, որ պարոն Խամենեին ինքն էլ երկրի երրորդ նախագահն էր, երբ որ երկրի առաջին առաջնորդ պարոն Խոմեյնի մահվանից հետո դարձավ առաջնորդ։ Որպես առաջնորդի թեկնածու հիմնականում խոսվում էր պարոն Ռեիսի մասին, մասամբ խոսվում է նաև առաջնորդի որդու մասին։ Պարոն Դավթյան, տեսակետ կա, որ Իրանի նախագահի մահվան շահառուներն առաջին շարքում Իսրայելն է, հետո օրինակ Ռուսաստանը, չի բացառվում նաև Թուրքիան։ Հետաքրքիր է, որքանով եք դուք կիսում այս տեսակետը։ Նշում եք, Իսրայելը հատկապես Պաղեստինյան ճգնաժամային ուժային եղանակով լուծելու Իսրայելի անկարողության և Նաթանյահուի համար ստեղծված ներքաղաքական ընդվզման և ճգնաժամի համատեքստում։ Տեսեք, մենք նաև պետք է նկատի ունենանք, որ անգուցյալ պարոն Ռեիսին շուրջ 8 տարի եղել է երկրի գլխավոր դատախազ ու նաև դատական ատյանի նախագահ, և իր ժամանակաշրջանում մեծ թվով մահապատիժներ ևս գործադրվել են։ Մի խումբ ընդդիմախոսներ այդ ժամանակաշրջանում մահապատիժ են ենթարկվել, և պարոն Ռեիսին մի շարք պատժամիջոցների էր ենթարկված, հատկապես արևմտյան երկրների կողմից, բայց ես չեմ կարծում, որ արևմտյան երկրները ու նաև Ռուսաստանը ու նաև Թուրքիա, Ադրբեջան դրանք որևէ մեկը դեր ունեցած լինեն այս աղետի մեջ։ Խոսվում է Իսրայելի մասին, չնչին տոկոսով խոսում են նաև ներքին մրցակցության մասին, որտեղ ինչպես ասացի առաջնորդի թեկնածության մասին ուրիշ անուններ էլ հոլովում էր, դրա մասին էլ խոսում։ Կոնկրետ մրցակիցներ ուներ։ Այո, ասում եմ միայն պարոն Խամենեի զավակի մասին, ուրիշ անուն ես չեմ լսել։ Ըստ էության, պարոն Դավթյան, բացառում եք դուք ավելի շատ այսպես արտաքին միջամտությունը։ Արտաքին միջամտություն միայն Իսրայելի գծով։ Չեք բացառում ըստ էության։ Այո, Իսրայել չեմ բացառում։ Պարոն Դավթյան, իսկ ինչ է հայտնի ձեզ, իսկապես Ռեիսին պիտի Հայաստան գա, իրանական մամուլի ինչ է գրում, ես 10-ին վկայակոչեցի, դուք 10-ն էլ վկայակոչել էր իր անանուն աղբյուրները, մեր արտաքին գործերի նախարարությունից էլ ասում են, եթե պաշտոնական այցելինում, մենք հայտարարում ենք այդ մասին։ Այո, անշուշտ դժվար մի երկրի ղեկավար այդպես անակնկալ այց կատարել, հաստատ Հայաստանը հայտարարած կլիներ, հաստատ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտարարած կլինեին, ես չեմ կարծում, որ նա ծրագիր ունենար Հայաստան այցելության։ Պարսկաստան, Ադրբեջան միասնական ջրամբարի մասին դեռ երկար ժամանակ էր, որ խոսվում էր, ու արդեն կողմեր հայտարարել էին, որ պետք է այդ օրը տեղի ունենար ջրամբարի բացումը, բայց Հայաստան գալու ծրագիր չի եղել։ Հետաքրքիր է, ըստ էության, եթե ամփոփենք, պարոն Դավթյան, դուք կարծում եք, որ հայ-իրանական հարաբերությունների առումով մենք փոփոխություններ չենք տեսնելու, այն գիծը, որ մինչև հիմա կար, հայ-իրանական այսպես բարեկամական հարաբերությունները այդպես շարունակվելու է, ով էլ որ լինի իշխանության։ Այո, ոչ մի փոփոխություն չի լինի, պարզապես ես շատ եմ ափսոսում նաև արտաքին գործերի նախարար պարոն Աբդուլլայանի կորուստը, որտեղ նա շատ փորձառու դիվանագետ էր, միայն 20 տարի ինքը նախարարությունում եղել էր վարչության պետ և լավապես տեղյակ էր տարածաշրջանային խնդիրներին, Հայաստանի հետ ուներ շատ լավ ջերմ հարաբերություններ, անգամներ ինքը այցելել էր Հայաստան և անգամ Իրանի Իսլամական Հանրապետության հյուպատոսության բացման, որը տեղի ունեցավ Կապանում, ինքը անձամբ ներկա էր եղել։ Բայց ես մեծ փոփոխություն ու մեկ տեսնում նրան այսպես արժանի իրավահաջորդ։ Ունի երկու տեղակալ, խոսում է, որ պարոն Բաղերը Քյանին, որը Իրանի ատոմային ծրագրերի սահմանափակման այդ բանակցություններին ինքն է հաճախ Վիեննա գնում, խոսվում է նրա մասին։ Իսկ եթե նա շարունակի, կլինի ամեն դեպքում արժանի իրավահաջորդ, թե դուք Աբդուլլահյանին այլ կերպ եք գնահատում։ Դե ասում եմ, նա պարոն Աբդուլլահյանի անցյալը փորձ չունի, բայց մեծ փոփոխություն չի լինի
Իրանի արտաքին քաղաքականության ասպարեզ։ Պարոն Դավթյան, եւ առհասարակ նշելով, որ Հայաստան այցի փոխարեն նախընտրել է Ադրբեջան գնալ, այ շատերը տեսակետ են հնչեցնում, որ Իրանը այդպես էլ հաշ չէ Հայաստան արևմուտք հարաբերությունների այսպես մերձեցման հետ։ Ինչ եք դուք կարծում այս մասին։ Չէ, ես այդպես չեմ կարծում։ Իրանի Իսլամական Հանրապետությունը Իրանը 16 հարևան ունի։ Եվ բոլոր հարևանների հետ էլ հսկա նախագծեր ունեն, հիմա մի անգամ Հայաստանի հետ մեծ նախագծի իրագործում է, գալիս են Հայաստան, այդ բացումը կատարեն, Հայաստանից են գնում Պարսկաստան, հիմա կոնկրետ Հայաստան-Ադրբեջանական միասնական ծրագրի բացում ա եղել, դա ես հակահայաստանյան ակտ չեմ գնահատում։ Նրա այսպես Ադրբեջան այցը առհասարակ Հայաստանի փոխարեն նախընտրել է Ադրբեջան Այո, որտեղ ասում եմ Իրանը մեծ երկիր է եւ ունի 16 հարևան, այդ հարևանների շարքում է նաեւ Ադրբեջանը, հետո Իրանը ունի ավելի քան 20,000 թուրքախոս քաղաքացիներ եւ ինքը բոլոր այդ խնդիրները նկատի ունենում իր արտաքին քաղաքականությունը մշակելիս։ Բացի այդ, այդտեղ ի վերջո մի կողմից Իրանի համար մեծ արժանիք է, մեծ խնդիր է, որ ինքը ունի մեկ քրիստոնյա հարևան եւ դա մենք ենք, բայց միաժամանակ Ադրբեջանը այն բացառիկ երկրներից է, որը բացի այդ, որ Իրանի հետ կրոնակից է, նաեւ դավանակից է, այսինքն շիա է, երկուսը շիա է։ Շնորհակալ եմ, պարոն Դավթյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում է իրանագետ Տիգրան Դավթյանի հետ։